հերթական պատումը պատմելուց առաջ ըստ ավանդույթի, որը կա մեջներս, ասում են դառնամ զողոր մի տիտամ սանասարին, դառնամ զողոր մի տիտամ բաղ ու այստեղից ես կանգնում եմ, օրինակ ես հերթական պատում պատմողներից եմ, բանասացներից մեկն եմ, որը պիտի նոր պատումը պատմեմ, իմ ցեղի եկած պատումը ինչպես մնացած պատմողներն են դարերով արել ու Բաղդասարի վրա կանգնում եմ, ասում եմ, ախր չի կարելի սենց քշել անցնել, այս մարդ նուր է, Բաղդասարը նուր է, ես այդ մարդում ոնց ասեմ, դառնամ զողոր մի տամ, տիտամ, չտիտամ, Բաղդասարին երբոր չգիտեմ, այդ մարդը գուցե ողջ է, ի՞նչ ողոր մի ողջ մարդուն, մահվանք վկայական կա, հասց է, գրանցում, հեռախոսի համար, մեյլ, ֆեյսբուք, տեղյակ եք Բաղդասարից, ոչ ոք տեղյակ չի, այս մարդուն ինստիտուցիոնալ կերպով, այս սանասարի, Բաղդադի խալիֆի տղա սանասարի զավակները ինստիտուցիոնալ կերպով կերպարը սպանել են հենց ծնունդից, չեն կարացել ասել չկա Բաղդասարում, եկել սաղ աշխարհը տեսել է, որ ծովին արա եկել է Գագիկ թագավորի դուստրը, ըտե հետնեղել է Բաղդասար, են սանասարել են խալիֆի տղեն է, բայց չեն ուզում են քոքից երեխա ալնի, դե քոչեցնում են Բաղդասարը, չկա, պրծավ, ու հիմի ոնց տանք օղորմի օրինակ սանասարին, կամ տանք չտանք ինչ օգուտ, ասենք դրա ցեղի Դավիթը ու ոչ պատահականորեն Դավիթը, հենց լապ Դավիթը, ոչ թե Մհերը կամ Սանասարը, իր զավակ Մհերին անիծելա, ցմա, անմահելնել, զավակ չունենալ ու քարի մեջ փակվել, այտենց որի բան մեկ էլ արելա Գաբրիել Գարսիա Մարկեսը իր հրաշք վաճառող աճպարարի պատմվածքում, որ իր ամբողջ կյանքը կեղեքած տանջած, սադոմազո արած, կախարդին տարե վերջը սպանել է, փագել է դամբարանում, ունդե սաղացրել է, որին ինդե անմահելնի ու տարապի այդ դամբարանում, դուսը կյանքը սենց շարունակվի ինքնդե դամբարանում փագած, մնա չկարանա դու, այդտես պատիշ, հերը իր որդուն, Բաղդադի խալիֆի զավակ Սանասարի սերունդ Դավիթը իր զավակ Միտրային փագելա հայկական սարերում, ընդ էլ այդ ցեղը պրախոտ չունի, այդ դուրը, այդ դրա սիմվոլն է, իսկ Բաղդասարի վերաբերյալ մեզ հասել է միայն այն, որ այդ Բաղդասարը կա, այսինքն այդ Բաղդասարը ի՞նչ է, ու՞ր է, դրա պատումներն ու՞ր են, դրանք հլը պտի գան ու գան ու գան ու հլը պատում Հայաստանում չի եղել, եթե կարծում եք եղել է, հարցնում եմ ձեզ, ի՞նչ է սովորացնում ձեզ այդպես կոչված ձեր ազգային էպոսը, ասում եմ սովորացնում է այն, որ այտենց էշ իբյոմատ լնեք, որ օրինակ ծառը իջեցնեք, երեխեքը լցեք վերեն, ասենք ես ձեզ ծնվել բնությունից, կոմբի կորմը տվեք, կերցրե, անասուն մեծացրել են, կարում ես էլի ծառի չսնես, երեխեքը նստեն վրեն, բաս թողես երեխեքը թռնեն, ես կոմ, մեն կոմ, մեկը գլուխ ջարդի, մեկը թև ջարդի, մեկը ոչ ջարդի, դու եք աստունոս ուսող հերոս տղես, ես եք սովորել, էլ ինչ եք սովորել այդ էպոսից, ասենք ընդե ծրան վերգոն գուրզը ասեն հազար անգամ մի վեկալ իբեմատ, մի վեկալ ուզենա վեկալի ճողվի ու սաղ կյանքը բանակից է ծպրավքով թրնի, ոչ մի օգուտ, կամ են ղախպա լաչ արեն ձենով ոհանը իր ագարկա կնգանով տանի ամեն ինչը, ոսկին ունեցվածքը ուրիշներին նալոկ տա գյոզերով, ոչ մեկ չի մանան, մեն են Դավիթը մենակ պատահականորեն իմանա, որ սենց տակից Կոզբադինին նալոգը տալիս է իրը սարը ագարկա կնգով հերիք չի, հլ էտ սարանել ագարկա սերական ոտնձգություն անի անչափահաս, համ Դավիթի նկատմամբ, հետո Մհերի տղու նկատմամբ և այլ են, հավերժական էտ ագարկա սարան, որ ընդ է բոլոր պատումներում մինչև էր սաղա, օրինակ
Et ek sovorum et eposnerits anitsele zavakin kam asenk vor ghr inch'e dni petut'une ira amar choller mollerum kefer mefer urakhut'un ani eta en sovas tsarav paravi verchi sokhe kshpori uti agla et yibiomata gan asen ay lavat khunem yergir et phrtin thapin sakh khan du karaplav nor da haskna yefor asen ekelen horet voskinen uzum tanen nor menak etvogh o hulnem hanun sasuni kriv esa zer patume esa zer eposa mer dasakanu zes mi ankam hishetsrets bagdasar akhbar kertelov vorpesi tesnek vor et Բաղդասար աղբարը միակ առաքինի մարդն է, այդ միակ կերպարն է, արա, Բաղդասար աղբար, շուրջը բոլորը ագարկեք, ստախոս, բոզեր, խապեբաներ, գողեր, ավազակներ, մի ամբողջ ազգ, ունդը մի հատ սուրբի նման մարդ, Բաղդասար աղբար, Բաղդասար, հիշեցում, այսօր ոչ պատահականորեն Հայաստանում անտուն թափառումա 15 տարի շվարած Բաղդասար Հակոբյան մեր համակարգացի Նեչմիածնի գյուղերից մեկից, որտեղ էս մարդուն հարևաններով թուղթ են հանել, որ մեռածա, որ տունը կոխեն, 15 տարի այդ մարդը ամենտե ֆրում, ասում է, ես ողջ եմ, գալի իր հարևանին շվարած, ասում է, հարևան, ես ողջ եմ, ես մեռած չեմ, ասում են, չէ, դու ես թղթի մեռածես, դրա համար ես քու տունը չի, 15 տարի երկրում պտտվում ա ոչ պատահականորեն հիշեցում ձեզ բոլորիդ, որ շուտով փակվելու եք քարում, արդեն փակվել եք, կարոնան եկել է հիշեցնելու, փակվելու եք անեցքով անմահ, անժառանգ քարի մեջ, սանասարի լագոդ լուգուդ ու Դավիթի ու Սառայի ու Ենցրան Վերգոյի ու մնացած ագարկեքի 90%-ը ազգի Բաղդասարների, Բաղդասարի զավակն են իրականում, դրա համար են դուսը, դուք այդ քարում փակվել եք, ագրաբու քարում դուք փակվել եք, անեցքով, ովքեր է չեք փակվել, պտի սկսեք հասկանալ, արա ինչքան ձեզ ասեն, ինչքան գան ասեն, ինչքան ձեզ Բաղդասար աղբար, Բաղդասար Հակոբյան, 15 տարի երկրում նախագա, վարչապետ, մարդու իրավունքի պաշտպան, լրագրող, մարդ, հարևան, ազգական, ես մարդը թորներ ունի, երեխեք ունի, մեռած է 15 տարի Բաղդասար Հակոբյան, ձեր ուշադրությունն եմ հրավիրում Նեչմիածնի գյուղերում, հենց հիմա Հայաստանում, ուրեմն դեռ Բաղդասարները, Բաղդասար, ամեն մեկը հայ մարդու մի բախտի սար, 95% ընդհանուր թվի, մենք Բաղդասարներս Սանասարի զավակներին էլ ենք հաշվում այդ 100%-ի մեջ, մեր մոր զավակներն են, մեր մերը մեղավոր չի, որ Բաղդադի խալիֆը կողացը բերել է ծովի նարին, ծովի հարսի, ու զավակա ունեցել հետը, մենք էլ աղբեր ենք ունեցել, ասել ենք մեր աղբերն է, մեր աղբերն է, մեր մոր զավակն է, թեկուզ այդպես, մեզ քոչուցրել են, մենք տեղյակ չենք, ուրեմն սենց, մենք Բաղդադի խալիֆի գեն չունենք, մենք Սանասարի հատկապես Դավիթի ու Մեհերմիթրայի ու Սառայի ու ցրանների գեն չունենք, մեր գենը Բաղդասարներ ջան, ծովինարն է, և ասում են ծովից հղացավ, սիրելիներս, ծովից, սասունում չէ հիբի ըմատներ, վանում, վանացովում, ծովինարը վանից, ամեն ինչը վանից, և մեր ծեղի հայրը վանից, ծովից, և դրա անունը մենակ մենք գիտենք, դրա անունը այդ, ոչ ոք չգիտի, չի ֆայմում, ամբողջ աշխարհում մեզ ուրիշ անունով են դիմում, մենք այդ մեր հոր անունը ծովի, նարի, Բաղդասարի հոր անունը դրել ենք մեր ամբողջ ցեղի վրա, մեզ անվանում ենք հայ, ու որ հետո ես Բաղդասարի, հետո ես որ Բաղդադի խալիֆի բճերն եկան մեր մոր երեխեն, ասենք հալավ ես եթիմն էլ էլի մեր մոր երեխեն, թո ինքն էլ է հայ,
սրանք չեն հասկանում տենց բաներ, սրանք վարդաստարներին, իրական հայերին, հայքի զավակներին, որոնք իրանց ամբողջ ցեղով անվանել են հայք, քշել են դուս իրանց էշ խելքով, կարծում են, թե մեզ ագրավուքարից քշել են դուս մեր աշխարը, որը միշտ եղել է մերը, կարծում են, թե այդ է իրանցը, այդ ագրավուքարը, որի մեջ է նստել են ու սատկելու են, էլի, նրանք, ովքեր չեն հասկանա, որ Բաղդասարներն 95% դուրսն են, ու բախտի սարերն են, ամեն մեկը, և իրար հետ հայության բախտի սարն են, որը դուք ոտերը լվանալով, ջուրը խմելով, ձեռները պաչելով, ճամփին ծաղիկներ փռելով, հատիկ-հատիկ կբերեք տուն կամ փակվեք մնացեք սատկեք կունեմ ձեր տերը։ Ես պատմում ա ձեզ Ավետանստան, Լորեցի, Սարդալյանց, Մուշոյի, Վահեն, պատմիչ, բանասաց, իմ պատումնա, Բաղդասարի, ձեզ սիրելիներս։ Ինչքան արա խոսամ էլ, հաջորդ անգամ ինչ անեմ այ եբյամատներ, որ այդ կառավարական ինքնաթիռը հետևից զղրիկեք, ակրաբատլնեմ, ինչ անեմ արա, պարեմ,